Բարի վերադարձ առաջին ծրագիր հարազատ մարդկանցով հավաքվել են երևի ներկայացնելու կարիք էլ չկա, բայց հաղորդման այս հատվածում հարցազրույց ենք ունենալու մեր շատ սիրելի Պողոս Եղիազարի հետ։ Այո, մի փոքր կտրեցինք իրենց աշխատանքից, հարցեր ուղղել, որովհետև շատ հարցեր ունենք բացի խոհանոցային ընթացքից։ Հարցազրույց տվա չէի։ Ձեր բենեֆիսն է։ Հա, միշտ որ գալիս եմ ԱԴ-ի հետ ինչ որ բան պատրաստելու, վերջում հարցազրույց։ Շատ աջելի է։ Շատ լավ, Պողոս, ուզում եմ սկսենք դեք ինչից այս դեպքում։ Որ հարցը չեք սիրում ընդհանրապես, որ ձեզ տալիս են։ Շատ բաց կերպով սկսենք։ Ոչ թե հարցազրույցում, այլ առհասարակ, ձեզ որ ատում եք, որ այդ հարցով ձեզ դիմում են, կամ այդ հարցը ուղում են ձեզ։ Ինչի՞ ես այսքան չաղացել։ Ատում եմ, եւ ընդհանրապես չեմ սիրում այդ հարցը տալ եւ ստանալ, ընդհակառակն էլ չեմ սիրում։ Ինչի՞ ես այսքան նիհարել, համ Նիհարել, հա։ Նիհարել, որովհետև դու չես իմանում այդ մարդու հետ ինչ է կատարվում, ինչ է եղել, առողջական խնդիր ունի։ Այդ հարցը չեմ սիրում, ինչի՞ ես այսքան չաղացել։ Որովհետև։ Որովհետև։ Օկեյ, իմացաք, որովհետև այդ հարցից մարդուն չեք տալիս։ Պոս, նայ, դու կապ ունեք։ Մի տվեք։ Այո, ընդհանրապես ոչ մեկի տվեք։ Այդ էթիկետի մի քիչ բան է, խախտում է։ Խախտում է, այո, չպետք է մարդուն ասել, ինչի ես այսքան նիհարել, որովհետև դրա դա կարող է թաքնված լինել շատ լուրջ առողջական իրավիճակ, որ այդ մարդը այդ փակակիցները չուզենա բացել, եւ չաղանալու դեպքում են կարող է շատ լուրջ առողջական իրավիճակ թաքնված լինել, այդ մարդը դրա մասին չի ուզում խոսել։ Ես իսկապես չգայանանում եմ, որ ասում են, ինչի ես այսքան չաղացել։ Սթրես, դեպրեսիա այդ միշտ կա մեր կյանքի, այսպես անբաժանելի հատվածն է, ու առաջինը հենց այդպես է դրսևորվում։ Կորոնայի պատճառով հորմոնալ դեղել, բլա բլա բլա, ահագին։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ, ոչ մի ավելորդ հարց ոչ մեկին տալը ճիշտ չէ։ Ամեն բան իր սահմաններում, կանոնների մեջ, այնպես որ դու իրավացիս։ Իդեպ ես ուզում եմ ընդգծեմ, որ Փարքասու առողջական ոչ մի խնդիր չունի։ Դրանից չէ որ չաղանում եմ, բայց իսկապես ընդհանրապես բոլորին չի կարելի այդ հարցը։ Ընդհանրապես այդ կորոնայի հետ կապված խնդիրներ ունեցել եմ, բազում անգամներ եմ անցկացրել եւ տեղերի պատճառով քաշ հավաքել եմ։ Բայց հիմա շատ լավ եմ, ամեն ինչ լավ է, առողջ եմ, ոչ մի խնդիր չունեմ։ Դե հիմա, այո, առաջարկում եմ բարի թեմաներից խոսենք ձեր բլոգի մասին, որովհետեւ այն օրեցօր աճում է եւ հետեւորդները շատանում են ձեզ մոտ։ Մի քիչ պատմեք, երբ սկսեցիք բլոգ վարել եւ կյանքի որքան ժամանակահատված եք հատկացնում բլոգ վարելուն։ Ճիշտն ասած, բլոգին սկսեցի, որը անունը Հացին երգ է գոչում, Թանյել Վարժանի Հացին երգը բանաստեղծությունից ելնելով անվանեցի այդպես, ու ընդհանրապես այդ հադորը, որ հողի մասին է եւ հայրենիքի մասին է եւ այլն, Հացին երգը ես ստեղծեցի 2016-ին։ Նշենք, որ YouTube-ում եք վարում բլոգը։ Այո, 2016-17, հետո Գուլբենկյանից այսպես առաջարկ ես դիմեցի, որ այսպիսի ծրագիր է, ու Գուլբենկյանը արձագանքեց, հիմա արդեն անում եմ դա Գուլբենկյանի Հովանու ներքո, այդտեղ լեզուս արևմտահայերեն է։ Ես ընդհանրապես չեմ սիրում, որ ասում են արևմտահայերենը գորչող լեզուի է եւ այլն եւ այլն, ինքը հայոց լեզվի առանցին մի ջյուղ է եւ ինքը լեզու է, ոչ թե փարփար է։ Իդեպ ես էլ ուզում եմ ընդգծեմ, դա էլ են մեկ-մեկ շփոթում մարդիկ, ասում են, որ հա ծեր փարփարը, փարփար չի դա, արևմտահայերենի երկու մայր ջուղերից մեկն է։ Արևելի հայերենի եւ արևմտահայերեն, այդտեղ մեր քաղաքականությունը ավելի արևմտահայերենին է ուղված, որովհետեւ այդ լեզուն էլ ապրի եւ այն երդասարտությունը, որ սփյուռքում է մեծանում այսօր, չգարձի, որ այդ լեզուն պատվանդանի վրա դրված, վրան անդադ փոշին հավաքելով, աման իրեն ոչ բան չլինի, լեզուն չէ, ինքը ապրող լեզու է, ինքը կարող է լինի ընկերային լեզու, ինքը կարող է լինի խոհանոցային լեզու, այդ իսկ պատճառով շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ, որ Գուլբենկյանը արձագանքեց, ու արդեն մի տարի է Գուլբենկյանի հետ է շարունակում եւ կարծում եմ, որ նոր սեզոնին նորից իրենց հետ շարունակելով բլոգը աջելով մեծանալու է։ Այնտեղ անդրադառնում եմ զուտ հայկական ուտեստներին, որոնք մնացել են երկիրում ինչ-ինչ պատճաններով եւ Արարատից այս կողմ չեն անցել որպես մշակույթ։ Ես ուզում եմ, որ Հայաստանում անպայման դա վերականգնվի, թե գուզ արեմ դա հայերենով,
Բայց Հայաստանում էլ բավականին մարդիկ կան, որ հետևում են նաև բլոգովին։ Այդ շատ քաղցր լեզու է արևմտահայերենը, շատ քաղցր լեզու եւ գրավիչ։ Եվ խոանոցի հետ կապված, այ դու ճիշտ ես ասում, ես հետևում եմ, երբեմն նայում եմ ու այնտեղ բարեր կա, որ բացահայտում ես քեզ համար, օրինակ, այս ինչ բանը արևմտահայերենով լինում է։ Դարձին չեմ ասում, ես Կասիա եմ ասում։ Հետաքրքիր բան է։ Էլ ինչ տես բարեր։ Բահար չեմ ասում։ Տարաբղբեղ եմ ասում, գտնում եմ բոլոր այդ եզրերի հայերենները, որոնք կան։ Օրինակ Մաղադանոսը, ես քեզնից իմ ասա, Մաղադանոսը ազատ քերն է։ Ազատ քեր։ Այո։ Մաղադանոս ինքը բարսկական եւ թուրքական արմատով բառը չեմ օգտագործում։ Նայում եմ արմատական բարարան Հրաչի Աջարյանը, Աստվածօգին ուսավորի, այդքան լավ գործի արել, որ 525 լեզուի հետ համեմատել է մեր լեզուն եւ գտել է այդ մարդը բարեր, որոնք արմատներով ու ստեղծել է բարեր եւ արմատական փառանում համարյա բոլոր բարերի հայերենը կարելի է գտնել։ Իսկ արձագանքները ինչպիսին են բլոգում։ Մեկնաբանությունները կարծում եմ միայն բարի պետք է լինեն։ Հա, շատ լավ ու հաճելի իմ համար, որպես խոարար եւ որպես արդեն բլոգ վարող բլոգեր եւ ընդհանրապես արդեն հիմա իմ ցանկում աշխուժ խոարարական ցանկն էլ վերստին սկսվեց։ Ինձ համար ամենեն լավ գնահատականը, որ մարդիկ գրում են, սա իմ մոր պատրաստած կամ հոր պատրաստած կամ մեծ մոր պատրաստած ուտեսն է, կամ երբ ճաշակում են պատրաստածս, այդ ժամանակ են արտահայտվում, որ օ, ինչքան նման է մամայի սարքածը։ Սա ինձ թվում է խոարարի համար ամենալավ մեդալն է, որ հազարատ միշլին արժի։ Անշուշտ Միշլինյան աստն էլ հետաքրքիր է, բայց ինձ համար շատ ինձ շոյող եւ քրքրող բանավոր մարդը ասում է, որ այս ինչ որ պատրաստել ես, շատ նման էր մորս կամ մեծ մորս կամ մեծ հորս կամ հորս պատրաստած ուտելիքին։ Մեկնաբանություններ ու գնահատականները մեծամասամբ այդպիսին են։ Իսկ հիշում եք, քանի հետևորդ ունեք։ Տարվա սկիզբում շատ քիչ էր, հիմա կարծում եմ հասնում ենք թեպի 1000։ Դա առաջարկում եմ, որ մեր հեռուստատունները միանան եւ գոնե 10000-ը հատենք։ Շատ լավ, ոս նոր սեզոնից, նոր եթերաշրջանից խոսեցիք, այլ հետո կարող են ճակերտները բացել, ինչ է սպասվում ձեր բլոգում նոր եթերաշրջան։ Ես ինչ որ արեցի, ինչպես ասեցի, Արևմտյան Հայաստանում մնացած կամ Արևմտյան Հայաստանում չմնալով Արևելյան Հայաստան անցած, բայց այսպես ասած հայրենա քաղտան ներքաղտած հայրենա դարձերի ուտեստներն եմ անդրադարձել մեծամասամբ։ Իդեպ այս գործով շատ մասնակիցած մարդիկ կան, նրանցից մեկը Սոնյա Թաշչյանն է, որ ինքն է բավականին հետաքրքրվել, շատ մեծ վաստակ ունի, եւ կան ուրիշ բլոգներ ու այսպես ասած կայքեր, որ ընդհանրապես անդրադառնում են Արևմտյան Հայաստանի ուտեստներին։ Ես ավելի ուզում եմ գտնել այն ուտեստները, որոնք թաքնվել են մեր դադիկների կամ մայրիկների դետրերի մեջ։ Նոր սեզոնում ես դա պիտի փորձեմ անել, պիտի թագեմ դռներ, գտնեմ նոր ռեցեպտներ, փաղատրադոմսեր, թեգուս Հայաստանի ներսում չլինեն, պիտի դիմեմ ավելի շատ սպիրկի մեր հայրենագիտներին եւ գտնեմ այն ուտեստները, որոնք ընդհանրապես չեն պատրաստում։ Օրինակ, համար բլոկում պատրաստեցի այս անցած սեզոնում խավից, այդքան մեծ արձագանք գտավ եւ իդեպ ուզում եմ ասեմ, որ բլոկում միայն հայեր չեն, որ հետեւում են ինձ, ու կան օդարազգիկ եւ իրենք էլ ասում են, որ նմանատիպ ուտելիք մենք էլ ունենք, բայց դուք այս բանը ավելացեցիք, մենք չէ։ Այսինքն սորական խավիցից տարբերվես, մեր իմացած սորական խավիցից տարբերվում է։ Չէ, պատրաստման եղանակով նույնն է, համեմունքների առումով կարող է Արարատից այս կողմ անցած չլինի այդ համեմունքը, որը մենք օրինակ համար շատ ենք օգտագործում դարչին։ Դարչին, այո։ Կասիա Հայաստանը ընդհանրապես զարմանում է, որ դոլմայի մեջ ոնց կարելի է դարչին օգտագործել։ Հայաստանը կարծում է, որ սախտրականության համար չեմ ասում, այդ բանի առումով եմ ասում, որ մեր մշակույթում, Հայաստանի մշակույթում չկա։ Հայաստանը կարծում է, որ դարչինը միայն դեսերտի ծխվածքի մեջ է օգտագործում, մինչ այդ ոչ բոլսահայ խոհանոցը, Գիրիգյան խոհանոցը ընդհանրապես իր փաղատրադոմսերում ունի։ Ես ուզում եմ այս սեզոնում ավելի արդեն բրբդեմ եւ ինչ որ բրբդեմ գտեմ, գտնեմ, դա
երբեմն ներկայացնում։ Եվ ինձ թվում է դու հոյակապ կապ ես Սփյուռքի եւ Հայաստանի ժողովրդի մեջ, ես այդպես եմ կարծում, որովհետեւ քո հաղորդումների շնորհիվ թե սփյուռքահայերը նայելով հիշում են, ուրախանում են, որ դու եւս մեկ անգամ կրկնում ես հայրենադարձերը հատկապես, այո, եւ իհարկե տեղի ժողովրդի համար էլ բացահայտում է լինելու այս պարագայում, ու նրանք էլ ինչպես ասեցիք, այո։ Ինձ հետաքրքիր է այս բազմազան ուտեսների մեջ եւ արևմտյան խոհանոցից եւ արևելյան դուք ամենաշատը որ ուտեսն եք սիրում։ Բարդ հարց է։ Բանի նման է, մամայի դես ավելի շատ սիրում, թե բաբա։ Իրո՞ք, այդքան բարդ։ Ոչ որտեվ բանը, ես նախ ինչքան էլ որ հայկական եմ ասում, ավելի գլոբալ մտածող մարդ եմ այդ առումով եւ անպայման ազգություն չեմ դնում ուտեսներին, բայց իսկապես զուտ հայկականներ կան, դրանք անպայման շեշտում են, որ սա զուտ հայկական է։ Օրինակ, համար թոփիկ ասելով մի հատ ուտեստ ունենք, որ Ադանայի շրջանի ուտեստ է եղել, ժամանակի ընթացքում եւ գոչվել է Վարդապետի ճաշ, բայց ժամանակի ընթացքում փոխվել է, հասել է Կոստանդինոպոլիս եւ այսօր դարձել է Թուրքիայի մեջ բոլոր այդ ռեստորաններում ամենահայտնի եւ ընդգծվող որ հայկական ուտեստ է, ուտեստ։ Շատ սպեսիֆիկ է, բայց իմ ամենասիրած ուտելիքներից մեկն է։ Միայն ամանորին եւ զադիգին ենք պատրաստում, որտեղ բարդ է եւ երկար է պատրաստելը։ Ես Իրան եմ շատ սիրում եւ ինքը զուտ հայկական փաղաթրատոմս է։ Իսկ ինչ բաղադրիչներ կա իր։ Սիսեր, կարտոֆիլ, իմիջալյոց մենք կարտոֆիլին հողգիտ ենք ասում, հողից կտված։ Կարտոֆիլ չենք ասում, արևմտյան հայերս։ Հողգիտ, թահին, այդպես մի հատ ծածկ եք պատրաստում, եւ միջուկը, չամիչ, սող, դարչին եւ թահին։ Տեսեք, այդքան իրարից հերու փաղաթիչներ հավաքվել են մի ուտեստի մեջ, իմ համար շատ հաճելի եւ շատ հետաքրքիր ուտեստ է, բայց սա նաեւ մշակույթի ու ապրածդ մշակույթի հետ կապ ունի, մեկին դուր է գալիս, մեկին ոչ։ Ես թոփիկ շատ չեմ սիրում։ Դե շատերը, քանի որ չեն փորձել նմանատիպ միքս, դրա համար կամ լսում են բաղադրիչները առանձին-առանձին, ասում են, չէ, ոչ կարելի է դավտել, բայց այո, պետք է փորձել, նոր արդեն որոշումը կայացնել կամ էլ հաուչ են։ Ու հետ գնանք, որ Սոնան այդ հարցի բարդությունը զգա, հիմա դու պատասխանի մամայի դեպի շատ ծուրտ է պապայի։ Կարեն։ Ես քո հյուրը։ Ինչ, օքեյ, մերսի շատ։ Ես քո հյուրը չեմ։ Շառնակերով քայս փապուկին եւս ուզում եմ էլի անդրադառնանք, որովհետեւ դուք իմ հանդիպած ամենա, այսպես ամենագործընկերներն եք, որ կարողացաք շատ կարճ ժամանակահատվածում այդքան հարազատ իրար դառնալ ու այդքան լավ համագործակցել միասին։ Հիմա կուզեմ մի քիչ իրար մասին խոսեք, որովհետեւ շատ հետաքրքիր է եւ բացառիկ հնարավորություն ունենք, որովհետեւ մեծ ճանապարհ անցանք միասին։ Այո, իսկապես լավ ճանապարհ անցանք։ Դա իմ մոտ հայլի դպավորություն է, եթե ինչ որ քեզ ցոլացնում են, քեզ ընդունած ընտանիքը, դու հագարակը չես կարող ցոլացնես։ Եթե հագարակը ցոլացնես, ուրեմն ինչ որ խնդիր ունես դու ընդհանրապես մարդկային հարաբերությունների մեջ։ Ես եկա TV առաջինիս օրվանից, Բարոն Քեշյանից սկսյալ, մինչև Ադրինեն, մինչև մեր մոտ փոխվող օպերատորները, ամեն ինչ, բոլոր երեխեքը այդպես վերաբերվեցին ինձ, որ ես հագարակը չէի կարող վերաբերվել, ընդհանրապես չեմ վերաբերվում, բայց դա այդպես է, հայլի է, ինչ որ տեսնում ես հայլից ցոլանում է, դա էլ ցոլացնում ես, միջայլոց հայլին իր մեջ ինֆորմացիա բահում եւ պահում, այո, ես տեսա մի հատ լավ գեղեցիկ հայլի, Ադրինեն, Դիգինալան, Կեղամը, դղերքը, ով անցան, գնացին, բայց եկան նորերը, իրանց հետ աշխատելը բավականին հաճելի էր, ինձ համար շատ մեծ փորձ էր, որովհետև բլոկը, որ դուն նկարում ենք, շատ գաղում եմ, բայց արդեն չեմ գաղում, բայց այնտեղ արևելահայերենն է արդեն առաջացնում, ասում են ստոպ, այստեղ արևմտահայերեն պետք է խոսես։ Շատ մեծ փորձ էր իմ համար Քարից Պապուկը, շատ մեծ, նրա համար մի մեծ շնորհակալություն եմ հայտնում նախ Բարոն Քեշյանին, որ այդ արիտը ինձ ընծայեց, հետո այդ փոքրիկ եւ մեծ ընտանիքին, որ իմ թիգունքում էր, շատ բաներ արեցինք, որ հերոստատի դողը չզգաց, շատ բաներ ռիդագիս դուրս եկանք, որ հերոստատի դողը չզգաց, ու դա էլ ինձ ընդունած այդ թիմի պրոֆեսիոնալիզմն է, որ իրենք ոչ ինձ զգալ դվեցին դա, ոչ մենք բոլորով հերոստատի դողին, շատ հաճելի
սեզոն անցկացրեցինք, կարծում եմ, փոքր թիմով հսկական աշխատանք արեցինք։ Այո, ու ստեղծեցինք մի նոր ընկերական շրջապատ, մի նոր օղակ ավելացավ, ես շատ ուրախ եմ, ինչքան որ գամ, ինչքան որ կլինեմ, այդ ընկերական հարաբերությունները օպերատորներից բռնած, ասում եմ, մինչև բոլորը Ադրինեն եւ մնացածը միշտ լացացնեք մեզ։ Դե դա ATV-ն է, ուրիշ ձեր չէ կարող լինել փողոցը։ Դա եւ ATV-ն է եւ ռեկավարությունն է եւ այն եւ այն այն ռեկավարությունը, որ նրա ներքո աշխատում ես, շատ հաճելի է այդ առումով եւ քարից փափուկը, ինչպես ասեցիր, կարճ ժամանակահատվածում կարծում եմ, որ համեստափար եմ ուզում շատ բան չանեմ, բավականին մեծ ճանապարհ անցավ։ Այո, շատ 200 եթեր համարյա, չէ՞, ապահովեցի։ Ապահովեցի։ Այո, հոբելանական, շատ հետաքրքիր, այո, լավ ժամանակաշրջաներ։ Ինձ մեկ-մեկ գիտեք ինչն է հետաքրքիր, աշխարհում մարդիկ իրար չեն ճանաչում ու հանկարծ այլ աշխարհներից գալիս են, հանդիպում են ու գտնում են կես բառից իրար հասկացող մարդիկ։ Ես ու Պողոսը ասես երբեք չէի մտածի, որ կարող եմ մի անծանոթ մարդու հետ ես ներքին ձայնը, այո, ներքին, ես իրեն այդպես եմ անվանում, Պողոսը իմ ներքին ձայնն է, դեռ չեմ հասցնում ասել այն, ինչ մտածում եմ, Պողոսը ասում է։ Եվ գործնականում մենք, չգիտեմ, շատ այսպես կես բառից իրար հասկանում ենք, այսինքն եթե ինքը դանակը վերցրեց կամ պատարակալը վերցրեց, ես արդեն գիտեմ ինչի համար է նա դա վերցրել։ Ադին մի անգամ սենց բան արեց, ձուկ պետք է եփեմ, մի հատ թավա վերցրեցի, արդեն դրեցի, դակացրեցի, գնում ան նկարանումը, ձուկը դրեցի եւ ձուկը գբավ։ Ադրիան սենց արեց, ես գիտեի, ես շատ շնորհակալ եմ, որ ես փուլին ես ասում, որ ես գիտեի, հիմա ես այդ ձուկը ընդեց ոնց եմ սպասում, մեր կպնեն նոր ասեի, այո, ադին ինձ բան էր ասեց, սպասում չո լրեց մինչեւ վերջիրոբեն, ես ձուկը դրեցի, ձուկը գբավ, ասի գբավ, ադին ասեց, ես գիտեի։ Շատ լավ, սենց դեպք հիշեցիք, ես հիմա առաջարկում եմ այդ 200 եթերներից, հա, ամենահիշվող եթերը կամ ամենահիշվող դեպքը։ Կամ ամեն բոլորն են հիշվում։ Բոլորն են հիշվում։ Բայց կարող եք առանձնացնել մի քանից, մի քանի դետալ, մի քանի դրվակ մեր հեռուստատեսի աչքից հեռու, որ եղել է։ Ես կարող եմ։ Մինչև գիշերվա 1000-ը այս մարտիկ նկարանան հրապարակում էին մենում։ Այո։ Լուսադեմին էին տուն դնում։ Այո, առաջի բահերը շատ դժվար էր։ 4-5-ը մենք նկարանումներ էինք անում, բայց Ժողովուրդ ջան, չենք նկարում, որովհետև ինչ որ բան չէր ստացվում, այլ այնքան էինք զրուցում, այնքան էինք կատակում, այնքան էինք ծիծաղում, որ ժամանակ անցնում էր ու հասկանում ենք, որ դեռ էս է լուսաբացա, մենք դեռ չենք նկարել մի հաղորդում ու այսպես ձգվում։ Հյուրերի հետ կապված, հյուրերի հաղորդումները իսկապես շատ դիպուկ էր լինում եւ շատ հաճելի։ Մենք բոլոր հյուրերը, մեր հյուրը Մագան, մեկ օր եկավ մեզ մոտ հյուր, պետք է նկարվեր ու գնար, ասեց այնքան լավ անցնում, ուզում եմ ձեզ հետ մնամ, ու մնաց մինչեւ լուսաբաց մեզ հետ օրը անցկացրեց։ Հյուրերով, հյուրերով եթերներն անշուշտ ավելի հաճելի են եւ բոլորն էլ իսկապես, ու կադրից դուրս այդքան բան կա, որ դուք չեք տեսել, ափսոս որ դրանք չեն մնացել։ Ամենակախծր պահերը։ Շատ ընտանեկան մտնող։ Շատ, շատ ընտանեկան ու իսկապես ես գոնե չեմ կարող առանձնացնել որևիցե մեկը, որ ասեմ, սա շատ ավելի հիշվող էր, որովհետև յուրաքանչյուր, նույնիսկ պատահել է մենք մի փոքր էսպես, երբեմն կա հոգսաշատ մտնում ես աշխատանքի, մտքերով մտնում ես, բայց պահի տակ ամեն բան մոռանում ես այդ թիմով, այդ մթնոլորտում ու լծվում ես գործի, որը քեզ գերագույն հաճույք է պատճառում։ Ես կարծում եմ մեր գործի հենց արժեքը, գրավականը հենց դա էր։ Եվ ես բանա սուր լեզու ունեմ, իմ գադակներն էլ շատ սուր են եւ միշտ բան պլաս 18 են։ Այդքան բան կա, նույնիսկ մենք մտածում ենք, որ մի հատ այլ եթեր գալի է անել, որ ես քշերային խանոց դառնանք, որ այդ իմ լեզուն ցենց բրախեմ։ Գնա, բայց ճիշտ ասեց, չի հասկանալ դրա։ Դե այդպես կարներ էր, ես ինչքան, այո, ինչքան հոգնում էի, այդքան բացում էի գարեն։ Այդ ինչքան հոգնում էի, այդքան բացում էի։ Ճիշտ է ասում, որովհետև առավոտյան թարմ գալիս էր, 12-ից 1-ից գալիս էր աշխատանքի, մի քիչ այսպես, այսպես, այսպես։ Երեկոյան արդեն 8-ից հետո շարժ եղած, այսպես լիցքավորված, Պողոսը ասում էր գործ։ Դրա համար միջով լույս նկարահանում էի։ Շատ լավ, մեզ մնում է ասել շնորհակալություն, շնորհավոր ենք ձեզ Քարից Փափուկի այդ գժական եթերների համար։
Շնորհակալ ենք, որ դուք եւս դարձաք մեր ընտանիքի անդամը։ Մենք ուրախ ենք, որ մեր ATV հերոստանգերություն ATV այդ փոքրիկ ընտանիքի անդամն եք դուք։ Մենք ձեզ ճանաչում ենք, ծանոթ ենք, մեր համար դա մեծ հպարտություն է, մեծ ուրախություն է, ու համոզված եմ, որ այսքանով չենք սահմանափակվել, որովհետեւ կյանքը այնքան անկանխատեսելի է, ու համոզված եմ ձեր գլխում այնպիսի հետաքրքիր գաղափարներ կան, որոնք շուտով կյանքի կոչվեն ու ամեն ինչ հնարավոր է, միգուցե նորից համագործակցենք, աշխատենք ու կրկին լինենք միասին եթերում։ Շնորհակալ ենք ձեզ։ Փոխադարձ է այդ ամեն ինչ, ես եմ շնորհակալ ATV-ից եւ Բարոն Քեշյանից կրկին անգամ ասում եմ, ATV-ից, Կեղամից, Տիգինալայից, իմ սիրելի ընկերներից Գևորգից, Արայգից, որոնք գիտեք բանը, ընթացքում հաղորդավարը կարող է հոգնել եւ թիմը ասել, որ քեզ ենք սպասելու շուտ արա։ Երբեք այդպես situation չի եղել մեր նկարանների ընթացքին, բոլորս բոլորի հետ միասին, մեկս մյուսի համար են եղել, դրա համար էլ շատ շնորհակալ եմ եւ ես էլ եմ կարծում եմ ապակային կարող եմ այլ ծրագիրներով ինչ չէ գրգին համագործակցություն ունենալ այս թիմի հետ։ Դե բոլորի անունները տվեցիք, մի օկա անունը չտվեցիք, եթե Վահեն չլիներ, ոչ մեկ իսկ ձենը, ոչ մեկ չէր լսել։ Շնորհակալություն նաև Վահեին։ Դե մենք ձեզ չխանգարենք, դուք գնանք դիգրանին էլ պիտի շնորհակալ։ Դե գնացիք, լավ, սուսակը բացեք։ Ողջունում ենք բոլորին, շնորհակալ ենք բոլորին, այո։ Հիմա մեր բաղադրատոմսը տես մի փոքր կիսատ պրատ է մնացել, մենք թողնենք ձեզ հանգիստ, դուք գնաք խոհանոց, իսկ այս պահին մենք ընթվիչվենք, ինչից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։